սոսավորա, պապերին սիրուն տիպեր։ Ցանկալի եւ շատ հաճելի նվերա եւ ծնողների եւ ավելի շատ բալիկների։ Հսկայական է փոփոխությունը, ամեն ինչ հարմարեցված է երեխաների կրթությունը որակյալ ապահովելու համար։ Առաջին հերթին կարևորում եմ, որ մաքուր եւ հաճելի միջավայրում մտնողորտում երեխա իր առաջին քայլերն անի։ Բոլոր պայմանները ստեղծված են, որ ծնողները հանգիստ բալիկներին բերեն, թողնեն, գնան աշխատանքի ու հանգիստ կան վերցնեն։ Ուսունական թվականներին հիմնադրված Երևանի թիվ 22 մանկապարտեզը հերթականն է, որտեղ ապահովվել են նոր ու անվտանգ պայմաններ շուրջ 230 փոքրիկների համար։ 2021 թվականին մեկնարկած ծրագիրը հիմնովին փոխեց կրթօջախի միջավայրը։ Նախագիծը կյանքի է կոչվել Երևանի էներգարդյունավետության ծրագրի շրջանակում։ Մեր Եվրոպական գործընկերների հետ, միջազգային ֆինանսական կազմակերպությունների հետ Երևանյան մանկապարտեզներին տալիս ենք նոր շունչ, նոր գույներ։ Այս ենթակառուցվածքները միայն պատերը չեն եւ հատակը չի եւ այդ գույները չեն, այլ դա մի նոր միջավայր է ստեղծում եւ ես վստահ եմ, որ այս դրական միջավայրում բովանդակությունը նույնպես ավելի լավն է դառնում։ Մենք երանդով լցված ենք, պատրաստ ենք ծառայել մեր հայրենիքին եւ մեր երեխաներին։ Կշարունակեն գործել ուտ խմբով, բայց ավելի բարեկարգ, ավելի լուսավոր, ավելի հետաքրքիր պայմաններում։ Կարևոր այս նախագծի ընդհանուր արժեքը շուրջ 15 միլիոն եվրո է։ Այն ֆինանսավորվում է Եվրոպական ներդրումային բանկից, Արևելյան Եվրոպայի էներգախնայողության և շրջակա միջավայրի գործընկերության հիմնադրամից, Կանաչ կլիմայի հիմնադրամից և Երևան համայնքի բյուջեից։ Արդիականացված այս մանկապարտեզները մի քանի աստիճան ավելի բարձր պայմաններ են ստեղծում այն երեխաների համար, որոնք դառնալու են մեր հասարակության ապագան։ Ես մեծապես գնահատում եմ մեր գործընկերությունը Երևանի քաղաքապետարանի, Եվրամիության և գործընկեր մյուս կառույցների հետ, որի արդյունքը տեսանք նաև այսօր այս մանկապարտեզում։ Ես միշտ հերվից եմ հետևել բոլոր այն ծրագրերի բացումներին, որոնք իրականացվել են մեր համագործակցության շրջանակում։ Այսօր ես երջանիկ եմ, որ անձամբ եմ ներկա այս արարողությանը։ Երեխաների համար իսկապես պետք է լինի հաճելի և անվտանգ միջավայր։ Երեխաներն արժանի են, որպեսզի ստանան լավագույնը։ Որպես աշխատանքների պարտադիր բաղադրիչ, այստեղ իրականացվել են նաև սեյսմիկ ամրացման ու էներգարդյունավետ միջոցառումներ։ Նախագիծը ցույց է տալիս, թե կիրառվող լուծումներն ինչ մեծ ազդեցություն են ունենում մարդկանց կյանքի որակի ու առօրյայի վրա։ Սովորելով էներգարդյունավետ տարածքում երեխաները կդառնան այնպիսի քաղաքացիներ, որոնք ուշադրություն կդարձնեն, թե ինչպես անել, որ երկիրը կլիմայի փոփոխության նկատմամբ դառնա ավելի տոկում ու կանաչ։ Ծրագրի առաջին փուլով նախատեսված մանկապարտեզների ընդհանուր թիվը 50 է։ Հիմնանորոգման, վերակառուցման և սեյսմիկ վերազինման համար նախատեսված 15 մանկապարտեզներից 8-ն արդեն իսկ հանձնված են շահագործման, 5-ում շինարական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Երևանում համայնքային ու միջազգային ծրագրերով կհիմնանորոգվեն բոլոր մանկապարտեզները։ Երևան քաղաքում մենք հանձն ենք առել, որ բոլոր մանկապարտեզները պետք է ունենան պատշաճ տեսք, պետք է հիմնանորոգվեն եւ մոտավորապես 3-4 տարի հետո Երևան քաղաքում չպետք է լինի մանկապարտեզ, որը հիմնանորոգված էներգարդյունավետ չէ։